Իգին Զորաբյան երկար ժամանակ է արդեն բողոքի ակցիաներ են տեղի ունենում, որին ընթացքում նաև բռնության դեպքեր են արձանագրվել։ Ինչպես կգնահատեք դրանք նաև ոստիկանության գործողությունները այդ ակցիաների ժամանակ։ Ուրեմն շատ կարևոր հարց տվեցիք, որովհետև երեկ ես մի քանի իրավապաշտպան միջազգային կառույցների հետ զրուցել եմ, իրենց ուղարկել եմ բռնության բոլոր կադրերը, որոնք Նիկոլ Փաշինյանի ուղղակի հրահանգով իրականացվում են խաղաղ ցուցարարների հանդեպ։ Ուղարկել եմ նաև երեք մոսկովյանում, երբ որ հատուկ սադրիչները մեքենայով միացնելով Նիկոլ Փաշինյանի հոգու դուխով երգը փորձեցին ամենաայլանդակ հայհոյանքներով ուրեմն սադրել պրովոկացիա։ Իհարկե, լինեմ անկեղծ, միջազգային կառույցները, իմ գործընկերները ինձ հակադարձեցին ասելով՝ Տիկին Զոհրաբյան, բայց դուք ինչու՞ չեք արձագանքում Գյումրիում տեղի ունեցածին, ինչու՞ չեք դատապարտում, երբ որ ձեր ցուցարարները բռնություն են գործադրել տարեց գյումրեցիների հանդեպ։ Նախ ես հիմա ասում եմ, ցանկացած բռնություն, ում կողմից որ լինի, Նիկոլ Փաշինյանի անհապաղ հրաժարական պահանջողների, թե Նիկոլ Փաշինյանի թրքահպատակ իշխանությունը պահպանողների կողմից դատապարտելի է։ Ես իմ գործընկերների միջազգային կառույցների ասել եմ, դուք ուշադիր չեք եղել, դուք չեք հետևել, ընդդիմության տարբեր գործիչներ դատապարտել են նաև այդ բռնությունը։ Եվ հիմա ես ուզում եմ տեղեկացնել, որ Լուսադեմին այսօր ապօրինաբար, կարելի է ասել, իրենց տանից առևանգվել է ՀՀԿ երիտթևի նախագահ Գենրիխ Դանիելյանը, տարվել է անհայտ ուղությամբ, և միայն ժամեր անց մեզ հաջողվեց պարզել, որ Գենրիխին տեղափոխել են Գյումրի ենթադրաբար նշյալ միջադեպի հետ կապված։ Ուրեմն ես ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրել եմ այդ կադրերը, որը այո դատապարտելի է։ Որևէ կադրում Գենրիխ Դանելյանը ոչ միայն որևէ մասնակցություն չի ունենում այդ գործադրվող բռնությանը, ենթադրաբար ընդդիմության հասցեին հայհոյանքներ տվող տարեցների հանդեպ, այլ նաև ինքը փորձում է իրենով կանգնած բաժանել և պահել, և քանի որ ես հասկանում եմ, թե ինչու է Նիկոլ Փաշինյանի գրպանի ոստիկանությունը անցել պլան B-ի, իսկ պլան B-ն իրենց այն է, որ հիմա տեսնելով, որ ժողովրդի ընդվզումը մեծանում է, տեսնելով, որ իրենց ֆեյքապետության, իրենց պետական բյուջեից սնվող կոակի գումարներով ընդդիմության միջև պարակտում մտցնելը, ընդդիմադիր գործիչների հանդեպ ամենագրեհիկ, ուրեմն, չգիտեմ, իրենց կարծիքով լուրեր տարածելը որևէ արդյունք չի տալի, իրենք անցել են պլան B-ի, որը լինելու է շարունակական։ Իրենք փորձելու են ուրեմն գլխատել ընդդիմության առաջնորդներին, սկսել են հիմա երիտթևերի առաջնորդներից, հիմա եւ անցնելու են բնականաբար առավել լուրջ առաջնորդների, որոնց իմ տեղեկությամբ փորձելու են տարբեր անհետ-հետ, հա, շինծու իբր, չգիտեմ, Նիկոլի թվի, հա, քրեական գործերով հենց անդիմադիր հավաքների ժամանակ հրավիրել հարցաքննության կամ բերման ենթարկել։ Կոչս մեկն է նորից Նիկոլ Փաշինյանին։ Հիշեցնում եմ քեզ, Նիկոլ, քո ասած հայտարարությունը հրապարակում, երբ որ բազմահազար հանրություն կպահանջի իմ հրաժարականը, ես կգնամ։ Նիկոլ, դու տեսնում ես արդեն 10 օր շարունակ ինչ էր դու անես, ինչքան էր դու փորձես վախեցնելով ջարդել այս շարժումը, հայը արժանապատիվ, հայը ոտքի է կանգնել։ Եվ հիմա հրավիրում եմ ուշադրությունը Հայաստանում հավատարմագրված եվրոպական դեսպանությունների։ Հիշեցնում եմ 18 թվականի շարժման ժամանակ օրը, ժամը, ժամվա մեջ 5 հատ հրապարակվող ձեր հայտարարությունները։ Ես պետական աշխատողներ գիտեմ, որոնց մեկ լայքի համար հեռացրել են աշխատանքից։
հիշեք օրեր առաջ Վանաձորի համայնքապետարանի աշխատակիցներին, որոնց ընդդիմության ուրեմն ահա գործող շարժումը երթը ընդամենը լայքելու համար հերացրել են աշխատանքից։ Նիկոլ, դու բղավում էիր, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, դիմում եմ Եվրոպական միության դեսպան Տիկին Վիկտորինին, Ամերիկայի միացյալ դեսպանին, դուք պատկերացնում եք, սա 37 թիվել չի, մարդկանց ընդդիմության հանրահավաքը կամ հանրահավաքից որևէ նկար լայքելու համար կանչում են, դիմացը դնում են վիդեոն, ես հիմա չեմ տալու անուն այն մարդկանց, ովքեր ինձ մոտեցել են, ասել են մեր գործատուն համայնքային կանչել է, ցույց է տվել վիդեոն, ասել է, ահա տես, այսպես ասեղով, հա, գլխին նշում են արել, սա դու ես, և դիմում գրիք, պետք է գրես աշխատանքից հեռանաս։ Բա ինչի չեք արձագանքում Եվրոպական միության և Միացյալ Նահանգների դեսպաններ, ինչի չեք արձագանքում, թե ձեզ համար մարդու իրավունքը սելեկտիվ է, այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի դիմակիցներն են, նրանց իրավունքները դուք պատրաստ եք պաշտպանել, իսկ այն մարդիկ, ովքեր այստեղ կանգնած ասում են, Նիկոլ Փաշինյանը անցել է բոլոր կարմիր գծերը Արցախի և Հայաստանի անվտանգության և պիտի հեռանա, նրանք ձեզ համար քաղաքացի չէ, դուք հասկանում եք, որ դրանով դուք թքում եք և պոլիշոր եք սարքում մարդու իրավունքը և միջազգային հումանիտար իրավունքը։ Այս շարժումը կասեցնել հնարավոր չի լինելու, ճանաչելով և իմանալով Նիկոլ Փաշինյանի բարոյական տեսակը, ես գիտեմ, որ ինքը որևէ ստորագույն սադրանքի առջև կանգ չի առնելու, հորդորս է չտրվել սադրանքների, հորդորս է ընդդիմությանը, փորձելու են և փորձում են տարբեր խմբերի մեր միջև մեր միասնականությունը տարատեսակ հիմարություններով պարակտել, չտրվեք դրան։ Եթե մենք մեր միջև խոսակցություն ունենք ինչ-ինչ հարցերի վերաբերան, կխոսենք հետո, երբ այս թուրքահպատակ իշխանությունը կհեռանա։ Ես զարմանում եմ, որ որևէ մեկը չի խոսում 2 օր առաջ ազգային անվտանգության Նիկոլի Գրպանի քարտուղարի Հ1-ի եթերում առած ամենավտանգավոր հայտարարության մասին, երբ որ նա ասեց, որ մենք 6 հակնդեմ առաջարկ ենք արել Ադրբեջանին և Ադրբեջանը համաձայնել է, հարգելի հանրություն, այդ թվում Նիկոլ Փաշինյանին ընտրած, բա ինչի չեք պահանջում ձեր փրկիչից հրապարակել, թե այդ ինչ 6 կետերի մասին է խոսքը, եթե Ալիևը համաձայնել է, եթե Ալիևը համաձայնել է, նշանակում է այդ կետերի մեջ Արցախի ինքնորոշման իրավունք չկա, անվտանգության խորհրդի քարտուղարը արեց ամենազարհուրելի հայտարարությունը, երբ որ լրագրողը հարցրեց և ասեց, եթե Ադրբեջանը տա Արցախի ժողովրդի անվտանգության երաշխիք, դուք կհամաձայնեք, Հայաստանը կհամաձայնի, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, նա պատասխանեց, դա քննարկելու հարց է, պիտի քննարկենք, այսինքն ըստ էության հաստատեց, որ եթե Ալիևը կանգնի և ասի, պապայիս արև երթվում եմ, չեմ ցեղասպանելու Արցախցուն, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը համաձայնվելու է, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, ես հիմա ասում եմ, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, այս շարժումը կասեցնել չի լինելու, և Նիկոլ Փաշինյան, դու չես ստանելու քաղաքացիական բախման, հային հայի հետ դեմ չես հանելու, և այն մանիպուլյացիաները ազգային ժողովում հիստերոիդ, որ Արցախը ի սկզբանե այլևս 16 թվից որևէ շանս տեսականորեն անգամ չուներ չլինելու Ադրբեջանի կազմում, դա անամոթ և լկտի սուտ է, այն հաթեթային ժառանգությունը, որը դու ժառանգել ես նախկին իշխանություններից, որը դու ժառանգել ես Սերժ Սարգսյանից, որի վրա դու թքեցիր ասելով, որ ես սկսում եմ իմ զրոյական կետից, դա հենց սկիզբ դրեց, երբ ոչ Ստեփանակերտի հրապարակում հիստերոիդ բղավում էի Արցախը, Հայաստանը և վերջ, և դրանից հետո ասում էի, ես ով եմ, որ
Արցախի անունից բանակցեմ, այդ դա ինչպես հենց հայտարարեց Քոարյունակից Ալիևը, հենց այդ հայտարարությունները դարձան ամենապրովոկատիվը այս արյունալի պատերազմի կրկնում է այն բանակցային ժառանգությունը, որ Նիկոլը ժառանգել էր նախկին երկու, երկրորդ և երրորդ նախագահներից, դա լավագույն բանակցային ժառանգությունն էր, որը հնարավորություն էր տալու Արցախին ունենալ նախ միջանկյալ կարգավիճակ, հետո հանրաքվեով ունենալ միջազգայնորեն ընդունված վերջնական կարգավիճակ։ Այդ ամենը Նիկոլ Փաշինյանը մատաղարեց Ալիևի, և հիմա գնալու ես, ինչ էլ անես գնալու ես, մենք այստեղ հավաքված քաղաքացիներս թույլ չենք տալու, որ դու հային հանես հայի դեմ, դիմում եմ մեր հայրենակիցներին։ Կա տեղեկատվություն, որը ինձ փոխանցել են նաև ոստիկանական համակարգից, Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է լրջագույն սադրանքների, չտրվեք սադրանքների, նույնիսկ եթե ամենազարհուրելի գրեհիկ հայհոյանքներով մոտենան քաղաքացիներ, հա, մատով չկպնեք, անմիջապես դիմեք ոստիկաններին, որովհետև Նիկոլ, դու անգամ չգիտես, որ քո ոստիկանական համակարգի բազմաթիվ ոստիկանների հարազատներ այստեղ են, հրապարակներում են, և նրանք մեզ հետ միասին պահանջում են քո հրաժարականը։